Անգյուն Գումարացի 3-հեռուստաընկերության եթերում լուրերի հոկտեմբերի 11-ի թողարկումն է, ես Սալմե Ոսկանյանն եմ, բարի երեկո։ Մինչև լրահոսին անցնելը առաջարկում եմ ձեզ հետևել մեր թողարկումներին Անգյուն Գումարացի 3-հեռուստաընկերության կայքում կամ բաժանորդագրվելով մեր Facebook-յան, YouTube-յան և Instagram-յան ալիքներին Ալավերդու տեղական լուրերը բաց չթողնելու համար։ Աշխատանքային այցով Լոռու մարզում էր Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը, Լոռու մարզ պետարամ Խաչատրյանի, Վանաձոր համայնքի ղեկավարի պաշտոնակատար Արկադի Փելեշյանի հետ նախարարը շրջայց է կատարել Վանաձորի հյուրանոցներում, բնակարաններում, կեցության համար հարմարեցված այլ վայրերում, այցելել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված քաղաքացիներին, ծանոթացել նրանց կեցության պայմաններին։ Լոռու մարզպետի աշխատակազմի պաշտոնյաները շարունակում են այցելությունները համայնքներ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների կեցության պայմաններին, խնդիրներին ու կարիքներին տեղերում ծանոթանալու նպատակով։ Լոռու մարզպետի խորհրդականը, մարզպետի աշխատակազմի տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման վարչության պետը եղել են Ալավերդի համայնքում, այցելել հյուրանոցներ, կեցության համար հարմարեցված այլ վայրեր, մեր հայրենակիցներին ծանոթացրել պետական աջակցության ծրագրերի, դրանցից օգտվելու ընթացակարգերի մասին, կարևորելով համայնքապետարաններում և միասնական սոցիալական ծառայություններում հաշվառում անցնելու անհրաժեշտությունը։ Նրանք նշել են, որ մարզպետարանը, համայնքապետարանները պատրաստակամ են աջակցելու առավել երկարաժամկետ բնակության համար վարձակալության բնակարաններ գտնելու և զբաղվածության ապահովման հարցերում։ Արցախի Մարտակերտի շրջանի Ճանկաթաղ գյուղից բռնագաղթված ու լոռի հասած ընտանիքում 12 երեխա է մեծանում։ Թումանյան խոշորացված համայնքի մարդ բնակավայրում է ապրում ընտանիքը։ Գյուղում տեղավորված մյուս արցախցի ընտանիքները չեն հարմարվել պայմաններին, հեռացել են։ Բազմանդամ այս ընտանիքը թեև կենցաղային տեխնիկա, սնունդ ու հագուստ է ստացել, բայց գյուղում վերջնական հաստատվելու որոշում դեռ չի կայացրել։ 12 երեխաների մայրը վարձով տանը շատ երեխաներով ապրելու դժվարություններով է բացատրում իր տեղափոխելու միտքը։ Թեկուզ փոքր, թեկուզ և անհարմար, բայց սեփական տանիք ունենալու մասին են երազում։ Մարդը սիրել են, կուզենային այստեղ ապրել։ 12 երեխաներից 7-ը դպրոցական են, արդեն դպրոց են գնում։ Կենցաղային ու սոցիալական դժվարությունները կհաղթահարեն, եթե միայն տուն ունենան, ասում են այս ընտանիքում։ Ապրելու համար կռիվ տված ընտանիքի փրկության պատմությունը, որ մարտաֆիլմի սցենար է հիշեցնում, իր հետքն է թողել երեխաների առողջության վրա։ 7 տղա, 4 աղջիկ է մեծանում ընտանիքում, որի երազանքը միայն ու միայն սեփական տանիք ունենալն է։ Մանավանդ հարցը իմ հետ լուծ ընկած աշխատում էր իմ հետ, չէր թողնում, որ մենակով ես չարչարվեմ, կեղծ էր չմերը, մերը անբաժանել է սերա, ու մենք չենք բաժան, եթե մեզ պիտի բաժանի, թող Աստված մեզ բաժանի, թե որ տարիքում դա ինքը իմ կիմանա։ Երեխա ծեր, ես ցանկացա մի շատ երեխա ունենա, դրա համար ունեցել եմ, եթե չէի ունենա ու չէի Սվետլանայի հետ ամուսնանա, ինձ պետք չի, եթե պետք չլներ էլի, իհարկե, ես սրտան ցանկացել եմ, որ մեծ ընտանիք ունենամ ինձ, ամեն մի երեխա իր հաջողությունով եկելա, ու իր հաջողությունով ճանապարհել եմ իր իսկական ընտանիքը, աղջիկը կգնա ամուսնանա, իր ընտանիքը կկազմի, տղանը կամուսնանա, հարց կբերի իրեն համար իր ընտանիք կարուցի, ես էլ որքան կարողանամ կօգնեմ։ Լոռիում հաստատված թերևս ամենաբազմանդամ ընտանիքի մասին պատմող տեսանյութը կարող եք դիտել լուրերի թողարկումից անմիջապես հետո։ Շարունակում ենք թողարկումը։ Լեռնային Ղարաբաղից տեղահանված 52.600 անձի արդեն իսկ փոխանցվել են 100.000-ական դրամները, գործընթացը կշարունակվի այս շաբաթվա վերջին։ Այդ մասին ասուլիսի ժամանակ հայտարարել է Հայաստանի Հանրապետության վարչապետի մամուլի քարտուղար Նազելի Բաղդասարյանը։ Նա նաև տեղեկացրել է, որ շուրջ 18.000 անչափահասի հայտ արդեն իսկ լրացվել է։ Հոկտեմբերի 10-ի ժամը 11-ի դրությամբ 11.238 երեխա արդեն իսկ ընդգրկվել է կրթական հաստատություններում։ Ըստ մարզերի բաշխվածությունը հետևյալն է. Սյունիքում 458, Վայոց Ձորում 234, Գեղարքունիքում 535, Արարատում 1597, Կոտայքում 1964, Արագածոտնում 512, Արմավիրում 956, Շիրակում 427, Լոռիում 635, Տավուշում 325, Երևանում 3595։ Նազելի Բաղդասարյանը նաև տեղեկացրել է, որ կան դեպքեր, երբ
Լեռնային Ղարաբաղի տեղահանվածները հաճախ դիմում են այնպիսի դպրոցներ, որոնք լիցենզավորված են աշակերտների հստակ թվականակով, և ստացվում է, որ հայտերը մերժվում են։ Դեպքերը վերաբերում են նաև մանկապարտեզներին, սա հավելյալ անհարմարություններ կարող է ստեղծել Լեռնային Ղարաբաղի տեղահանվածների համար, սակայն Ազելի Բաղդասարյանը հիշեցրեց, որ մանկապարտեզների դեպքում ընդունելությունը հերթերով է, և հայտը մերժելու պատճառն ամենևին էլ Լեռնային Ղարաբաղի տեղահանված լինելու փաստը չէ։ Ինչ վերաբերում է ուսուցիչների մասով Թափուր հաստիքներին, ապա Հայաստանի Հանրապետության վարչապետի Մամուլի Քարտուղարը տեղեկացրել է, որ մարզերում դրանք հիմնականում լրացվել են։ Հայաստանի Հանրապետության բուժհաստատություններում բուժումը շարունակում է Լեռնային Ղարաբաղից տեղահանված 264 բուժառու, նրանցից 97-ի վիճակը ծանր է, 12-ինը ծայրահեղ ծանր, 7 երեխայի առողջական վիճակ միջին ծանրության է։ Այդ մասին ճեպազրույցի ժամանակ ասել է առողջապահության նախարարի տեղակալ Արտակ Ջումայանը, հիշեցնելով, որ կան պացիենտներ, որոնք բուժումը ստանում են արտերկրում՝ ԱՄՆ, Իտալիա, Ֆրանսիա, Բելգիա, Բուլղարիա։ Այսօրվանից նաև կունենան բուժառուներ, որոնք կշարունակեն բուժում Իսպանիայում, ինչպես նաև մեր հիվանդանոցներում ընդգրկված են տարբեր երկրներից եկած տարբեր բժշկական թիմեր՝ Իսպանիայից, Իսրայելից, ԱՄՆ-ից, շուտով սպասում ենք նաև Անգլիայից և Իտալիայից, ասել է նախարարի տեղակալը։ Առողջապահական առաջնային պահպանման ուղակում է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների թիվը 18786 քաղաքացի է, 5600-ը երեխա, 250-ից ավելի հղի, որոնք նույնպես ստանում են համապատասխան բուժում, թե առաջնային ուղակում, թե հիվանդանոցներում։ Արտակ Ջումայանը նաև հորդորել է, որ եթե մեր տեղահանվածները Հայաստանում փոխեն իրենց ժամանակավոր բնակության հասցեն, պետք է գրանցվեն տվյալ տարածքի պոլիկլինիկայում։ Առողջապահության նախարարի տեղակալն անդրադարձավ նաև եղած Թափուր հաստիքների համալրման գործընթացին։ Այս պահին 320 տեղահանված բուժաշխատող է գրանցվել, որից 153-ը ավակ, 167-ը միջին բուժաշխատող։ Մարզերում ունենք 273 ավակ բուժաշխատողի և 59 միջին բուժաշխատողի Թափուր հաստիք, ասել է Ջումայանը, կոչանելով ակտիվորեն մասնակցել գրանցման գործընթացին։ Շրջափակման 9 ծանր ու դժվար ամիսները Բաշրատյանների 4 հոգանոց ընտանիքը ժպիտով ու մի առանձնահատուկ կարոտով է հիշում։ Պատմում են, երեխաների համար փորձել են ամենաանհասանելի թվացող քաղցրավենիքը պատրաստել ստակավ մթերքներով։ 9-ամսյա շրջափակումից հետո երեխաներին առաջինը քաղցրավենիք առաջարկել են Հակարի կամրջի անցակետում ադրբեջանցիները, որոնցից ընտանիքը հրաժարվել է։ Նրանք պատմում են, սարսափից դողալով են անցակետը հատել։ Գրեթե 50 ժամ է տևել Բաշրատյանների գաղթի ճանապարհը դեպի Հայաստան, տեղ հասնելուց հետո միայն կարողացել են հանգիստ շունչ քաշել, բայց Հայաստանում ընտանիքի համար նոր բարդություններ են սկսվել, մանրամասները իմ գործընկերոջ տեսանյութում։ Լոռու դեպետում վերջերս բնակեցված Բաշրատյանների երիտասարդ ընտանիքը փորձում է վաղվա մասին զրուցել, բայց զրույցները էլի որ փացած Արցախ են տանում, իսկ ավելի հստակ Մարտակերտի շրջանի Մարտակերտ քաղաք։ Հուշերս, ապրումերս, ընկերներս, ցանկացած իմ հետ ինչ-որ կապված լրիվ Արցախում եմ մնացել, այստեղ ինչ-որ բան, ինչ-որ տեղ չկա։ 44 օրվից հետո որ եկել ենք, փորձում եմ վերսկսել ստեղ, ապրենք ստեղ, բայց մի տեսակ կանչում էր Արցախը ինձ, ավելի շատ ընդեղ էի ուզում լինեմ, ավելի շատ, որովհետև ընդեղ բոլորը ճանաչում եմ, գիտեմ, ինչ կա, չկա, այնտեղ ավելի հարազատ էր, իսկ ստեղ այս պայդրությամբ շոկի մեջ ենք, որովհետև ամեն օր մի թազա վատնորությունն ու լավ նորության մենք էլ չենք սպասում, ճիշտ է։ Երիտասարդ ընտանիքը դեռ պետք է երկրորդ գաղթի ճանապարհ անցներ, այս անգամ վերջնական, իսկ մինչև այդ 44-օրյա պատերազմից հետո վերադառնալով Արցախ հույս ունեին, որ այլևս չեն տեսնի նույն արհավիրքը, բայց պատմությունը կրկնվեց, այս անգամ ավելի դաժան կերպով։ Մարտակերտի շրջանից բռնի տեղահանված 4 հոգանոց ընտանիքը այսօր ապրում է Արցախի կարոտով ու թաց աչքերով, տուն, տեղ, հայրենիք, ամեն ինչ հետևում մնաց։ Մինչև շրջափակումը սկսելը, հա, աշխատում էի Մարտակերտ ինչ-որ տրակտերների, չգիտեմ, ինչն ասում էի, պարկ, ու հա, էլի տենց տրակտերների պարկ էր, այնտեղ էի աշխատում, ծորինի, ինչ գիտեմ, կարող սերմացու էինք ստանում։ Հետո երբ որ շրջափակումը եղավ, էլ արդեն ոչ ծորին կար, ոչ կարի կար, մի ամիս գրեթե սպասեցի, ոչ մի աշխատանք չէի կարողանում գտնել, որտեղ շատ դժվար էր դարը։
ուտելիք սնունդը երակի քարակի թանկացել էր, դաժե սովորական կերակրի աղջեր գտնվում, եթե գտնվում էլ 200 գրամը 4500 գրամով էր գտնվում։ Ուրիշ տարբերակ չէր մնացել, կան պայմանագրային հիմունքներով մտնել ծառայության, որպես կարողանային ընտանիքս ինչ-որ չափով պահել։ Ծառայության արդեն զինվորական ծառայության ու վերջով երկրից չենք եկել։ Շրջափակման սովի խավարի մեջ երկու մանկահասակ երեխաներ են մեծացրել, հույսով սպասել կյանքի ճանապարհի բացմանը, բայց ամենավատ երազում անգամ չէին կարող պատկերացնել, որ բացված ճանապարհը իրենց ընդմիշտ է հեռացնելու Արցախից։ Շատ դժվարություններ տեսանք, բայց հաղթահարեցինք, մտածելով, որ մեր հողերը մեզ կմնա, բայց ցավոք սրտի չմնաց։ Սնունդը ընդհանրապես եւ մի 6-7 ամիս եղել է կարտոֆիլ, պամիդոր, ինչ որ այնտեղ այգիներում կաճեր, հա։ Ամենա էժան բանը որ եղել է, եղել է խնձորը, որ կիլոն 2500 գրամ է, մնացածը դուք պատկերացրեք։ Սովորական, չգիտեմ, խոզի միսը, որ Հայաստան արժի 2500-2600 գրամ, այնտեղ արժում էր 6000-7000 գրամ։ Էդ էլ ծանու բարեկամ պետք է խառենք, որ կարողանենք վերցնել։ Այնտեղ էլ արդեն չկար, այս բանը չեմ ուզում, այս բանն եմ ուզում ուտեմ։ Կոնկրետ ինչ ճարվում էր, եթե լետորվա համար շատ լավ էր։ Փոքրիկ Արամը 9 ամիս տևած շրջափակումից ընդամենը 1 ամիս առաջ է լույս աշխարհ եկել։ Երորյա գաղթի ճանապարհին առաջին անգամ ծապտալ սովորել։ Դրան զուգահեռ քրոջ հետ ամենասարսափելին տեսել։ Գնդակոծված անտեր մնացած մեքենաներ, կողքին երեխաների կոշիկներ, արյան հետքեր։ Մենք մեր հույսով ենք դուրս եկել։ Մենք գալիս ենք 50-50 մեքենաներ կար ադրբեջանցիներ կամ մեզ մնային մեքենաներից մեկն էլ նա եղել։ Շատ գրեհիկ, շատ դպիշ տոնով խոսում էին, չգիտեմ, զգացվում էր հենց իրանց խոսալուց, դե իրանց լեզուն չենք հասկանում, զգացվում էր իրանց խոսալուց, իրանց բանից, որ ինքնավստահ, չգիտեմ, մի ուրիշ ձև էր։ Այսօր Բաշրատյանների ընտանիքում ապագա կյանքի հեռանկարները մշուշոտ են, լավատեսությունը խիստ իրատեսական, երջանկությունը միայն որդու և դստեր ժպիտներում, իսկ անցյալի հիշողությունները անասելի ցավոտ։ Սովետի բախտվա երեխեն, որ կանֆետ էր ուզում, չփաչուցեի սարքում, անգամ ուշաքարավազ չկար, երեխան դե չայ խմում, արդեն քչացրել էի քանակը գթալների։ Մանանավարոսյան, Գևորգ Քոչինյան, Լուրերան Գյուն գումարած 3 հեռուստաընկերություն։ Շառնակում ենք թողարկումը։ Եվրամիությունը հանուն միգրանտների ներուժի օգտագործման ի նպաստ Հայաստանի զարգացման ծրագիրը կրկին մասնակցության հայտեր է ընդունում, որի ժամկետն է 2023 թվականի հոկտեմբերի 2-ից մինչև 2023 թվականի դեկտեմբերի 2-ը։ Ծրագիրը գործում է Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում, բացառությամբ քաղաք Երևանի։ Ծրագրի նպատակն է աջակցել միգրանտների, այդ թվում աշխատանքային, Հայաստան վերադարձած միգրանտների և նրանց ընտանիքների անդամների կողմից արդեն իսկ հիմնադրված սկսնակ կամ ապագայում ստեղծվելիք բիզնեսների զարգացմանը։ Ծրագրի նպատակն է աջակցել միգրանտների, այդ թվում աշխատանքային, Հայաստան վերադարձած միգրանտների և նրանց ընտանիքների անդամների կողմից արդեն իսկ հիմնադրված սկսնակ կամ ապագայում ստեղծվելիք բիզնեսների զարգացմանը։ Ծրագրին մասնակցելու միջոցով դուք կարող եք ձեռք բերել գիտելիքներ և հմտություններ բիզնես հիմնելու, բիզնես պլան մշակելու, ֆինանսական գրագիտության, հարկային դաշտում աշխատելու ուղղությամբ, նաև մարքեթինգային աշխատներ կազմակերպելու նպատակով, ստանալ մինչև 3.500.000 դրամաշնոր, որը կօգտագործվի հիմնական միջոցների, գույք, արտադրամաս, տեխնիկական միջոցներ և հումքի, ինչպես նաև բրենդավորման և կամ փաթեթավորման ծառայությունների ձեռբերման նպատակով։ Ծրագրին մասնակցության համար կարող են դիմել Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիները, որոնք վերջին 3 տարվա ընթացքում առնվազն 1 տարի գտնվել են Հայաստանի Հանրապետությունից դուրս, այն քաղաքացիները, որոնք Հայաստան են վերադարձել վերջին 3 տարվա ընթացքում առնվազն 1 տարի Հայաստանի Հանրապետությունից դուրս ցանկացած արտերկրում գտնվելուց հետո, միգրանտների կամ վերադարձած միգրանտների ընտանիքների անդամները, օրինակ Հայաստանի Հանրապետությունում բնակվող ծնողներ, զավակներ, ամուսիններ, քույրեր, եղբայրներ և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից տեղահանված Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Դիմորդները պետք է պատրաստ լինեն կատարել իրենց տրամադրման ենթակա դրամաշնորհին հավասար գումարի չափով ներդրում, համաֆինանսավորում, որը դրամաշնորհը ստանալու համար պարտադիր պայման է հանդիսանում։
Հայաքվեի նախաձեռնող խումբը օրինագիծը պաշտոնապես մուտքագրեց ազգային ժողով։ Արցախի Հանրապետությունը, չնայած հայաթափված և զավթված է, իրավաբանորեն շարունակում է գոյություն ունենալ, և հայաքվեն առավել քան հաստատակամ է իր սկսած գործն ավարտին հասցնելու և արգելափակելու նոր կապիտուլյացիոն պայմանագրի կնքումը, որով Արցախը կարող է ճանաչվել Ադրբեջանի կազմում։ Այսօր հոկտեմբերի 11-ին ժամը 11-ին հայաքվեի նախաձեռնող խումբը օրինագիծը պաշտոնապես կմուտքագրի ազգային ժողով։ Միացեք մեզ, ասվում է հաղորդագրությունում։ Այլ թեմաների մասին. Գյուղական հոգսերը կիսելով, խնդիրները միասին հաղթահարելով, Ստեփանավանի կազմի մեջ մտած Ուրասար գյուղի Մարիա և ռազմիկ ամուսինները տասնյակ տարիներ այս սկզբունքով են ապրել միասին։ Ամուսինների կյանքի պատմությունը կներկայացնի Լուսինե Փարսադանյանը։ Ժամանակին, որ ճիղը տրանսպորտ զբաղվել ենք հնձանելով ու օգտագործել ենք այդ գերանդին, եղել ենք գյուղերում, տարբեր տեղերում, Մալավերդ ռայոն, գնացել ենք ու ձենք կարել։ Ռազմիկ Չալաբյանը գրեթե գործածությունից դուրս եկած իր գերանդին ձեռքից վայր չի դնում։ Հիշում է տարիները, երբ խոթնձիչ տեխնիկա չկար, դաշտերում հարյուրավոր մարդիկ գերանդիները ձեռքներին հեկտարներով խոտ էին հնձում։ Հիմա ամեն ինչ այլ է, կյանքը այս առումով հեշտացել է, ասում է պապը։ Նա Ստեփանավանի կազմի մեջ մտած Ուրասար գյուղի սովխոզում 40 տարի հաշվապահ է աշխատել, 7 ղեկավար ունեցել։ Հանրապետությունում եղել է առաջին սովխոզը, Կույբիչևը, սերմնաբուծական տնտեսություն եղել, կարտոֆիլացան է, վաճառել է ուրիշ տնտեսություններին, մի 7 վագոն կարտոշկա Ռուսաստանից են կստացել, Պրիբալտիկայից, Բելարուսիայից, մերը ծախել ենք, են նորից անել, նորից վաճառել։ Այստեղ է եկել հարևան Կաթնախպյուր գյուղից հանդիպել ազգությամբ ռուս Մարիա Դորոգոնովային, սիրահարվելու ամուսնացել նրա հետ, և ճիշտ էլ արել է, ասում է ռազմիկ պապն ու հավելում, Մարիային շատ է սիրել։ Ավտոբուսի մեջ հանդիպել ենք, տեսել ենք իրար, Ստեփանավանում խոսացել ենք, հանդիպել, այստեղ էլ հաշապատյուն է անում, իրան տունը գյուղի կենտրոնում էր, գնում գալիս էի, որից հետո ամուսնացանք։ Ուշմ, կազմեցինք ընտանիք, իմ էլ փառք ասում, համերաշխենք իմ թորների, իմ ծորների հետ, ես երկու օր այստեղ էին, գնացին, գնում էին… Ռանչ ձնաս բլի չերուխի նազվալիսյա… Սադի մեջը… Ատետ… Ադե, դե… Դելալ սրիզինը, մի վ ավտոբուսի պոմնյու եխալի, ան գորդ, դե զնայրս, մոյ պապը ռաբոտայեց էտեմ… Ну, шьет обувь, резиновые... Резиновые баны, камеры цесаргу, масме чехаганы туфли, а эли? А. Ну, вообще раньше было весело. Ну, келе а это кошек не ведь хакел, а? Сахсел хакел. Не, я не... Я с тасеротом канаца хакеле мед... Не, не, я не... Резинит трехнира. Нет. Тасерот дазарану. Ну, то время вперед он просто... Люди работали на поле. Լոխկա բիլա։ 50 տարուց ավելի է ամուսինները միասին այս տանն են ապրում, որը 100 տարի առաջ ռուսների կողմից է կառուցվել։ Տանտանիքը ներսի պայմանները բարվոք չեն, բայց նորոգել չեն կարողանում։ Ռազմիկ պապն ասում է հատկապես հիմա, որ արդեն մեծացել են, ուժները չի հերիքում նման մեծ աշխատանք կատարելուն։ Բոլորս էլ տներ շինեցինք, ասենք որ գյուղը հանում են, այս գյուղը փակվում էր, մինչև գնում էր գյուղի վերևալ դենը։ Ստեփանավանը ունենալու էր իր լիճը, Շամյանի անվան լիճը կոչվում, ոչմ ջրամբարին կառուցում, ստեղ էս ջուրը պիտի փագեին, առաջ այս գյուղը լցեին ջրով, ու մենք էլ ասենք գյուղը, որ հանում է լելնչի տուն շինենք, գյուղը կոչեցնելու են մի ուրիշ տեղ շենքեր շինեն, այնտեղ տանեն տեղավորեն, այնտեղ կապրեն, գոդենց այսօր եկուց երկրաշարժը սկսվեց, դե էլ արդեն նրանից հետո չեն կարում քանդածները շինեին, էլ գյուղը ոնց գանին, ու այդենց էլ գյուղը մնաց, որը հասցրեց, վերանորոգեց, որը շենքեր շինեց, հիմա ապրում են, ոչինչ փառք ասում։ Կինը Մարիան էլ երկար տարիներ Ստեփանավանի գրադարանում է աշխատել, հարգված ու սիրված է եղել թե գործընկերների ու թե գյուղի մարդկանց կողմից, համեմատում է այն տարիները մեր օրերի հետ ու ափսոսանք հայտնում, որ այժմ երիտասարդները աշխատանք չունեն, բացի այդ հատկապես գյուղական բնակավայրերում ժամանցի վայրեր չկան։ Меня все уважали, мы ездили Ереван на эти повышения. Раньше было весело, ходила на
поле, читала газеты для рабочих. Рабочие работали во время перерыва. Даже дети, вот вы сами видите, дети берут эти телефоны, глядят, что, и даже учат. А раньше в библиотеку придет ученик, какую книгу напишут, я спрашиваю, а ну расскажи, как, что описано в этой книге. Всегда рассказывали они, дети, а сейчас что? Читают они книги? Нет. Մարիայի ռուս լինելու հանգամանքը չի խանգարել նաև հարգված, սիրված ու հասկացված հարս լինել հայկական ընտանիքում։ Շատ են հարգեր են, հինքն էլ հարգում էր իրան, իրոք մի բարձ բունի մաստով ինչ որ չի եղել։ Յոլա են գնացը, փարկ ասում, ամեր աշխ, մինչև իմ էլ ապրում, մենք վերջում դեկ տենանք էլ։ Մարիա Դորոգոնովան ընտանիքի լուսանկարն է ցույց տալիս, ամուսինները մեկ դուստր և երեք թոռուն են։ Իդեպ Մարիան թեպետ կյանքի մեծ մասն ապրել է հայի հետ, բայց հայերեն խոսելուց խուսափում է, ասում է հայերը իր լեզվական սխալները կատակի են վերածում, դրա համար է, որ մեկ բառ անգամ չի արտասանում հայերենով։ Всё по-русски говорила, а потом по-армянски стала начинать разговаривать, они надо мной смеялись. И я думаю, а вдруг я скажу и будут смеяться надо мной. Вот и так со мной по-армянски говорят, а я по-русски отвечаю. Раньше как не было вот этой, ни таможни не было. Մինչ Մարիան մեզ հետ զրուցում էր, ռազմիկ պապը տանից մի քանի լուսանկարներ բերեց, ցույց տվեց իր երիտասարդ ժամանակների լուսանկարները։ Էս Ժայել ժամանակված նկարն է, էս էլ վերջի ժամանակներին, էս ընկերներսը, էս բանակում, որ ծառայել եմ, սա մեր Ստեփանավանի Վայնկոմատնա, էս էլ ընկերսա, էս էլ ես եմ, էս էլ նկարներ շատ կան, ընկերություն, բարձություն, ամեն ինչ եղել էլի։ Вот это русские все, это не все, но на кладбище ходили, вот это русские. Вот эта женщина уже умерла. Ռազմիկի ու Մարիայի հետ երկար կարելի էր զրուցել, հետաքրքիր, ջերմ ու հյուրասեր մարդիկ էին, այնպես, որ հրաժեշտ տվեցին կանպայման նորից հանդիպելու խոստումով։ Շարու փորձանքից հեռու եք, լավ եք, ձեր ոտն էլ մեր հանրապետությունում բարին եղնի։ Լուսինե Փարսադենյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անկյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։ Կրթական 1 լուր Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ուսանողների կրթության կազմակերպման նպատակով Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը հերթական շրջաբերական գրությունն է ուղարկել ուսումնարանների և քոլեջների տնօրեններին, այս մասին տեղեկացում են նախարարությունից։ Համաձայն շրջաբերականի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունն այս ընթացքում ստացել է մի շարք հարցեր Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների կրթության շարունակության կազմակերպման դեպքում իրենց ուսումնառած և նախընտրած մասնագիտություններով առարկայական 8 տարբերությունների գերազանցման, ինչպես նաև ավագ դպրոց հաճախող կամ հիմնական կրթությունից հետո կրթությունից դուրս մնացած անձանց արհեստագործական ուսումնարան կամ քոլեջ ընդունվելու վերաբերյալ։ Հաշվի առնելով վերոգրյալը, նախարարությունը մասնագիտական կրթության և ուսուցման հաստատությունների տնօրեններին տեղեկացրել է, որ անձի ուսումնառած և նախընտրած մասնագիտություններով 8 առարկայական տարբերությունների գերազանցման դեպքում անհրաժեշտ է նախարարության համաձայնությունը ստանալուց հետո հրամանագրել ուսումնառած կուրսից հնարավորության դեպքում կազմակերպելով առարկայական տարբերությունների հանձնումը կամ անձի անչափահաս լինելու դեպքում ծնողի համաձայնությամբ վերականգնել այն կուրսից, որտեղ չի գերազանցի 8 առարկան մոդուլը։ Անձի կողմից հարակից մասնագիտությամբ ուսումը շարունակելու և նրա մոտ ակադեմիական տեղեկանք կամ ուսումնառության վերաբերյալ տեղեկատվություն չլինելու դեպքում առարկայական տարբերությունները պետք է հաշվել Հայաստանի Հանրապետությունում գործող համապատասխան մասնագիտությունների պետական կրթական չափորոշիչների ուսումնական պլաններով։ Ավագ դպրոց հաճախած կամ հիմնական կրթությունից հետո կրթությունից դուրս մնացած անձանց թույլատրվում է կրթությունը շարունակել նախնական մասնագիտական, արհեստագործական կամ միջին մասնագիտական կրթական ծրագրով վճարով համակարգում, սակայն այդ դեպքում պետության կողմից ուսման վարձի փոխհատուցում հետագայում չի նախատեսվում։
Քոլեջների և ուսումնարանների ղեկավարներին Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ուսանողների կրթության կազմակերպման նպատակով նախարարությունը շրջաբերական գրություններ ուղարկել նաև նախորդ շաբաթ։ Ըստ այդմ հանձնարարվել էր բռնի տեղահանված մեր հայրենակիցների կրթության շարունակությունը կազմակերպել Հայաստանի Հանրապետությունում ուսանողի բնակության վայրի ամենամոտ համայնքի կամ մարզի ուսումնական հաստատությունում իր ուսումնարած մասնագիտությամբ, տվյալ մասնագիտության համար լիցենզիայով հատկացված տեղերի թիվը չգերազանցելու պայմանով։ Լիցենզիայով հատկացված տեղերի թիվը գերազանցելու դեպքում ուսումնական հաստատության կողմից պետք է խորհուրդ տրվի համայնքի կամ մարզի այլ հաստատություն, որտեղ առկա է ուսանողի ուսումնարած մասնագիտությամբ թափուր տեղ։ Ուսանողի բնակության վայրի ամենամոտ ուսումնական հաստատությունում լիցենզիայով հատկացված տեղերը գերազանցելու դեպքում ուսանողն իր ցանկությամբ կարող է դիմել հարակից մասնագիտությամբ, պահպանելով Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարի 2011 թվականի դեկտեմբերի 5-ի 1278-ին հրամանի հավելվածով հաստատված Հայաստանի Հանրապետության նախնական մասնագիտական, արհեստագործական և միջին մասնագիտական կրթական ծրագրեր իրականացնող ուսումնական հաստատություններում ուսումնառությունն անավարտ թողած անձի ուսանողական իրավունքի վերականգնման կարգի պահանջները։ Ուսանողական կարգի իրավունքի վերականգնման մերժման հիմք չի կարող հանդիսանալ անհրաժեշտ փաստաթղթերի բացակայությունը։ Ուսանողի դիմումն ընդունելուց հետո անհրաժեշտ է նրան թույլատրել մասնակցելու ուսումնական գործընթացին և հնարավորինս սեղմ ժամկետներում դիմել կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարություն վերականգնման համաձայնություն ստանալու համար։ Լեռնային Ղարաբաղում ընդհատված կրթության իրավունքի վերականգնման դեպքում պետական քոլեջներում և ուսումնարաններում կրթության կազմակերպման նպատակով նախատեսվում է պետության կողմից ուսման վարձի փոխհատուցում։ Մեր օրերում շատ է պակասում բարությունը։ Ստեփանավանի Ագարակ բնակավայրում ապրող 83-ամյա Անիկ տատիկը բարության մարմնացում է։ Նրան կյանքում ամեն ինչ դժվար է տրվել չարչարանքով, բայց չի դժգոհել ու չի չարացել։ Ամբողջ կյանքում բարություն է առել, սեր տվել ու ստացել ընտանիքից ու համագյուղացիներից։ Տատիկի խրատերը լսել են նաև իմ գործընկերները։ Ես աչքեմ քցել կոլխոզի այգին, այգու մեջ դուն քաղես անում, իմ սրտի հետ խաղես անում, այգի բան տղա ինչ նազես անում, շախ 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 Քաղցր տատիկ այս անունն են տալիս ագարակցիները 83-ամյա Անիկ տատին։ Ոչ միայն որ տատը գյուղի քաղցրալեզուն է, այլ որ կոնֆետներով քաղցրացնում է եկող գնացողների կյանքը։ Անունս դրել են Քաղցր տատիկ, ամենանցնելով կոնֆետ են բաժանում երեխի կինազիս։ Քաղցրը ջան, որտեն եմ կռվում են, ասում եմ ազիս ջան, ցավը տանեմ հլա իրար համբյուրեք, ձեր ձեռի տվեք, չկռվեք ազիս ջան, իրար սիրեք, ցավը տանեմ։ Ութենց լսում են ինձ ու անց ենք եմ, շրակալություն տատիկ ճանաս մեր։ Հայրը պատերազմում է զոհվել, չի մանալով, որ դուստր է ունենալու, մայրը նորից ամուսնացել, որբ է մեծացել Անիկը, բայց երբեք չի չարացել մարդկանց ու աշխարի վրա, իրեն բաժին հասած դառը ճակատագրին հաղթել է երգով, պարով, ուրախ կենսակերպով։ Շապ շուշտ ձևով մեծացել եմ, բայց որբ է մելել էլ ազիս, բայց հեչ որբություն չեմ զգացել ազիս, ուրախ եմ, որտեղ եղել եմ, ասենք, քույրիկներ այլ երող, որս բղեկնեն էլ երող, որս աղջիկը, ոնց որ մի ընտանիք այդ ձևի քաղցր ձևով ապրել ենք ազիս։ Չգիտի դեղն ինչ է, հար եղած դեպքում բուսաբուժության է դիմում։ Թոշակառուի կենսակերպի հետ չի հաշտվում, միաժամանակ երկու տեղ աշխատում է, հող մշակում, թռչուններ պահում։ Ինչ քանոս մատրամադրությունը սնգացելի ազիս, բոլորի մոտ է ժպիտով, իրանց էլ եմ ասում, ասում եմ ազի ժպիտով դիմավորեք, կյանքը կարճա հիմի, պտի ուրախ դիմավորես, գունե մեր կու տարի էլ երկարամրես էլի, հա։ Առողջության ու առույգության բանաձևը ոչ միայն լավ տրամադրությունն է, այլ լավ գենետիկան, ենթադրում է տատը։ Մայրը 100 տարին բոլորել է առողջ ու թարմ տեսքով։ Կանացիությունը երբեք չկորցնող տատը հողի հետ ծանր աշխատանքից հետո էլ խնամված տեսքը պահպանում է։ Կինը ինչքան ուզմա մեծանա, իր հագու կապը պետք է լավն լի ասես։ Հա։ Գնահատված ասես։ Դա ոնց, մենիտեն մեզ պարավ կնանի կան բան, ին պեշը կանդված, ին ռետու զծակ, կոշիկը ծրված, այդսեն ես տեղ չեն տալի թենց ազիչան, պտի կոգի կլես, կինը ինչքան մեծանա, պտի
կոգիկությունը ագուրատնի ձևով հետը մեծանա։ Հարդարված, ներկված մազեր, շրտներկի վառ երանգներ, սա պարտադիր է, ասում է տատը։ Այս ամենին ավելացնում է լավատեսությունն ու ժպիտը, ու ստացվում է առողջության ու երկարակեցության բանաձևը։ Հիմի ասենք երկու տղա խմած են, իրար հետ կրվելուս են, բան խաղաղության աղավն եմ ես, սենց առաջ կգնամ, բան չեմ մամաչի, գնեմ ասեմ ցավը տանեմ, ինչ ա եղել, մեռնեմ ձեզ, լերար համբյուրի գլա ձերի տվեք, ազիջան, աշխարը փուչա ցավը տանեմ, պտի վեսյոլի լես, ազիջան, իրար միաբան եղեք, սիրեք իրար, ցավը տանեմ, ու թենց ազիջան։ Անիկ տատիկի մեղմուն ուրբ ձայնը իսկապես հրաշքներ է գործում։ Գյուղի խոսք ու զրույցները, անախորժությունները մի քանի բառով հարթվում գնում են, այնպես որ բարության ու ներողամտության իրանց սահման կարողությունը զարմացնում է նաև համագյուղացիներին։ 40 տարվա համատեղ կյանքից հետո ամուսինը ուրիշ մեկին է գտել, նոր կյանք սկսել, իսկ հիվանդանալուց հետո վերադարձել, տատն ընդունել է ու դեռ ավելին։ Իր սիրածին էլ բերել եմ ստեղ մի 15 օր։ Ինքը հիվանդացավ, 4 ամիս հիվանդ մնաց, ասար թող գատենա էլի, 40 տարին դեղ ա եղել, բայց ես էլ ընդունել եմ ջերմորեն, մի հատ խանդ, մի հատ բան չեմ ունեցի, ազիզ բալա, իր մամային ես 40 տարի պահել եմ։ Ինչ կա էս աշխարհում, աշխարհը փուչա, մարդիկ դերասան, ցավը տանեմ, մա պատկերա, կյանքը վարագույր, ցավը տանեմ, պտի համեստ լես, միաբանը լես, էն չսիրվողին էլ սիրես, ազիջան, քո անձի պես։ Տասնամյակներ գյուղական ակումբներում երկու պարի խմբակներ ղեկավարած տատի երգացանկից մինչև հիմա անպակաս են սիրո ու գեղեցիկի մասին երգերը։ Գառնան վարարուն գետահակի նման, քանի ջահել են գեկիրար սիրեն, ահա գարուն է դերցուն էլ կգա, ձեր գլխի վրա շաղեր կուտակվեն, քանի ջահել ենք եկիրար սիրենք։ Լավատեսությունը երբեք չկորցնող տատի խրատներն էլ բարության ու սիրո մասին են։ Քաղցր տատիկը գյուղի ջահելների խորհրդատուն է, Սիրո Գովասանը։ Ասում եմ, ազիջ ջան, ձեր մեծերի հետ հաշտ ու խաղաղ եղեք, պատրոնալ եմ, կեսուրալ եմ, բոլորին հարգեք, գնահատեք, վատ բառ մեկ ասի, հաշտ ու խաղաղ եղեք, ազիջ ջան, ձեր երեխեքին էլ ընտիր ձևով դաստիարակեք, ընտանիքն ա առաջի օջերի դպրոցը, ազիզ ջան, պտի ընտանիքի մեջ խաղաղություն լինի բոլորով, երեխեքի մեջ խաղաղություն դրեք, որ մեծանան, իրանք էլ խաղաղ ձևով մեծանան, իրանց մեծերին գնհատեն, հարգեն, ազիզ ջան, բոլորին ես այդ ձևին, պտի քաղցրես, ազիզ ջան, կոպիտ չլես, այն բնավորությունը պտի լավն լինի, արդար ձևով լինի, դարը կյանքա հիմի, ազիզ ջան, պտի քաղցրությունով դիմավորես, որ լավն եկնի։ Մի աշխատանքից մեկին շտապող տատը տանից դուրս գալուց առաջ չի մոռանում վերցնել կոնֆետները, որ հանդիպող ծերերին ու փոքրերին բաժանի, սա նաև բարությունը շրջապատին փոխանցելու համար։ Բարություն, որ մի պա մոռացնել է տալիս ներկայիս դժվար օրերը, տխրությունը քաղցրացնում կյանքը, որ հաղթում է մահին։ Մինչև մեզ հասնի մահը վերանը, ազիզ ջան։ Մերի Գոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրեր Անկյուն, Գումարած 3 հեռուստաընկերություն։ Եվ վերջում ճանապարհների և եղանակի մասին։ Փրկարար ծառայությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհներն անցանելի են։ Հիմնանորոգման աշխատանքներով պայմանավորված Ալավերդի Սանահին Սարահարթ ճանապարհահատվածին գործում են երթևեկության սահմանափակումներ։ Վրաստանի ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների դեպարտամենտից և Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարության Հյուսիսային Ռուսիայի ճգնաժամային կառավարման կենտրոնից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Սմինդա Լարս ավտոճանապարհը փակ է բեռնատարների համար։ Հայաստանի Հանրապետության մարզերում շրջանների զգալի մասում հոկտեմբերի 11-ի գիշերն առանձին շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին շրջաններում սպասվում է նաև մարախուղ։ Հոկտեմբերի 11-ից հերեկը 12-ից 15-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին հյուսիսարևմտյան 4-ից 7 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը հոկտեմբերի 13-ից 15-ն աստիճանաբար կբարձրանա 2-ից 4 աստիճանով։ Լոռու մարզում գիշերը կդիտվի -3-ից 2 աստիճան տաքություն, ցերեկը 11-ից 14, տավոշում
գիշերը 1-ից 4 ցերեկվա ժամերին 12-ից 15 աստիճան տաքություն։ Այսօրվա համար նախատեսել ենք այս քանը եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ մեզ կարող եք հետեւել Անկյուն գումարացերի հեռուստաընկերության կայքում կամ բաժանորդագրվել մեր YouTube-յան, Facebook-յան եւ Instagram-յան ալիքներին։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում ամենայն բարիք։